Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ինչպես Քեյթը արդեն ներկայացրեց, մենք ամսի 25-ին ես էլ, երբ որ սրբազանը իր քայլարշավը սկսեց գիրանցից դեպի Երևան, ամենայն անկեղծությամբ եմ ասում, այլևս դիտորդի կարգավիճակով անհնար էր այս ամեն ինչին նայելը, այն բոլոր ապօրինություններին, որ կատարվում էր այստեղ։ Եվ եթե խոսում ենք հիմա Սփյուռքի մասին, ես ձեզ վստահաբար ասում եմ, ես այդ Սփյուռքի մի մասնիկն եմ, Սփյուռքին պետք չի մեղադրել, մի մեղադրեք Սփյուռքին, այդ եռամիածությունը սրանք ջարդել են, Հայաստան Սփյուռք կապը սրանք ջարդել են, ես ասում եմ ձեզ, երբ տանելու են ինչ է վերջ, մեկ պատճառի համար, որովհետև մնացել է մի հատ հայ առաքելական եկեղեցի, եւ մնացել է հայկական Սփյուռք, եկեղեցին համախմբում է ժողովրդին, Սփյուռքն էլ այսօր անորոշության մեջ է, համայնքները կանգնած են մինչև վերջ, որ տեսնեն ինչ է լինելու, ինչ են անում այստեղ, մենակ չթողնենք սրբազանին, կանգնենք այս շարժման կողքը, մարդիկ սպասում են այսօր, ակնածանքով նայում են ամեն մի վայրկյանին եւ հետևում են ինչ է լինելու այստեղ, եւ հավատացում են ձեզ, այլևս վերաբերմունքը փոխված է Սփյուռքի վերաբերմունքն էլ փոխված հայրենիքի հանդեպ, նույնը չի, չկա այն վստահությունը, որը կար մինչև 2020 թվականը այս իշխանությունների նկատմամբ, ուղղակի չկա, միասին լինենք, միահամուռ լինենք, եւ խնդրանք սա, մենակ չթողնենք սրբազանին, ես անձնապես նորից եմ կրկնում, տոմսս առել է, որ գան կանգնեմ սրբազանի կողքը, զուտ դրա համար, որ կանգնեմ իմ ընկերոջ կողքը, այսքան բան կարող եմ ասել, եւ հորդորում եմ մեր Սփյուռքի բոլոր ընկերներին, ովքեր հիմա լսում են ինձի, օգտագործելով այս առիթը, խնդրում եմ, հնարավորություն ունեք, եկեք այստեղ կանգնեք սրբազանի կողքը, դուք պարտավոր եք այսօր բարոյապես լինել իմ կողքին։